Եթերում Ազատություն TV-ն է, բարի երեկո, այսօր մեր ծրագրում. Սամվել Ալեքսանյանը, Միհրամ Պողոսյանը տնտեսական մրցակցության խոչընդոտ, թեշկննարկում խորհրդարանում. Դուք չափազանց փոքր ֆիգուր եք ձեզ հետ բանավեճի մեջ մտնելու համար, իմ բանավեճը ձեր քաղաքական ծնողների հետ է, այնպես որ ձեզ խորհուրդ կտամ ընդհանրապես ոտի տակ չընկնել։ Ստեփանակերտի հոսպիտալում մահացել է մարտի 19-ին ադրբեջանական հարձակումից վիրավորված եւս մեկ զինվոր։ Դրանով իր հետաձգում է հեակամարտության կարգավորումը ձեզ մեծ վնասարկում խաղաղության ու կայունության։ 100-ամյակն առանց ռեժիմի շարժումը բացահայտում է իշխանապետության ծրագիրը։ Ժողովրդին ոչ կան են վերադառնալ դուն այն ժամանակ, երբ արդեն մենք աչողել ենք ձերբազատվել այս ռեժիմից։ Հանրապետականը պատրաստ է քննարկել ընտրողների ցուցակների հրապարակման առաջարկը։ Պատակը նաև որ քաղաքացիների վստահության բարձրացումը։ Երկրորդ օթաչուն ցանկացել է կործանել գերմանական ինքնաթիռը, ֆրանսիացի քննիչների նոր բացահայտումը։ Ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորները երկրորդ օրն է անխնակ հննադատում են տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի այս տարվա ծրագիրը։ Երկրում ազատ մրցակցությանը հետևելուն կոչված կառույցի հասցեին հնչած ամենամեղմ քննադատությունը գործողությունների ժամանակացույց չունենալն է, ծանրագույնը գերիշխող դիրքի չարաշահումը հովանավորելը։ Տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի այս տարվա ծրագրի քննարկումը դարձյալ թեժ մթնոլորտում անցավ։ Հանձնաժողովի նախագահ Արտակ Շաբոյանը 3 կասկածի տակ էր դրել Հայաստանում չափազանց թանկ վաճառվող շաքարավազի մասին Նիկոլ Փաշինյանի պնդումները, հայտարարելով, թե օրինակ Երևան Սիթիում կարելի է էժանց շաքարավազ գնել։ Նիկոլ Փաշինյանը նկատեց. Պան Շաբոյան, լավ չասեցիք, Երևան Սիթի ամենացածր գները տարածաշրջանում գումարած 3 հատ անվճար լավաշ, բայց անկեղծ ասած, եթե այսպես ասեիք, ավելի անկեղծ կլինեիք հանրության հետ, որովհետև ձեր գործառույթը ոչ թե տնտեսական մրցակցությունը, դե ֆակտո գործառույթը, այլ Սերժ Սարգսյանի սահմանած մոնոպոլիաները եւ քվոտաները պաշտպանելն է։ Փաշինյանը հայտարարեց այն, որ Երևան Սիթիում շաքարավազը ավելի էժան է վաճառվում, քան հանրապետության մնացած խանութներում, հենց Մենաշնորի չարաշահման հետևանք է։ Հայաստանում շաքարավազի մոնոպոլիան եւ Երևան Սիթի խանութների ցանցը պատկանում է նույն մարդուն՝ ԱԺ հանրապետական պատգամավոր Սամվել Ալեքսանյանին։ Ի՞նչ է սա։ Եթե ոչ գերիշխող դիրքի չարաշահում Ալեքս Գրիգի եւ Երևան Սիթիի կողմից, ի՞նչ ասա, պարոն Շաբոյան։ Բայց գերիշխող դիրքի չարաշահումը պոզով փոճով ալինու։ Պատգամավորը հակամրցակցային այլ երևույթներ էլ մատնանշեց. նորաբաց Carrefour սուպերմարկետում եւ Երևան Սիթիում շաքարավազի գները նույնն են։ Բայց ի՞նչ ասա, եթե ոչ հակամրցակցային համաձայնություն, պարոն Շաբոյան։ Դուք կարող եք այս հարցով զբաղվել։ Դուք նույնիսկ սրա մասին մտածելու համարձակություն չեք ունենա, որովհետև երբ որ սկսեք մտածել, հենց միտքը չավարտած ձեզից պաշտոնից ինձ կհանեն, որ դուք էլ չեք իմանա։ Փաշինյանը ելույթը եզրափակեց դիմելով Արտակ Շաբոյանին, բանավեճը ձեզ հետ չէ։ Որովհետև դուք չափազանց փոքր ֆիգուր եք ձեզ հետ բանավեճի մեջ մտնելու համար, իմ բանավեճը ձեր քաղաքական ծնողների հետ է, այնպես որ ձեզ խորհուրդ կտամ ընդհանրապես ոտի տակ չընկնել։ Թևան Պողոսյանը զարմացավ, հանձնաժողովի առաջիկա ծրագիրը տեղավորվել է ընդամենը 28 էջի վրա, ընդ որում մեծ մասը նախորդ տարվա ամփոփումն է։ Պատգամավորը հայտարարեց, Արտակ Շաբոյանի ներկայացրած փաստաթղթում բացակայում է նաև գործունեության ժամանակացույցը, ինչը օրենքի պահանջն է։ Դրա համար առաջարկում եմ այս փաստաթղթը տանեք, բերեք նորմալ հավուսակային կամ ինչ-որ մի այլ ձևակերպումներով, բայց գրեք, որ գործողությունը, որ ժամկետում երբ է կանելու։ Պետական հանձնաժողովի ծրագիրը խիստ քննադատեց նաև նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը, փաստաթուղթը ողորմելի համարելով։ Հրանտ Բագրատյանին չի համոզում Սերժ Սարգսյանի ձևակերպած եւ Արտակ Շաբոյանի կողմից վերաշարադրած արդարացումը, թե փոքր երկիր ենք, մրցակցության հետ խնդիրները դրանով են պայմանավորված։ Ձեզում ասել, որ փոքր երկրում մրցակցությունը պիտի վատը լինի։ Ուզում մտածեք ձեր քաղաքական իշխանության մասին, որ խեղդում եք։ Մտածել եք ինչու են, հիմա հասկանում եք ինչու են բոլոր պատգամավորները, որոնք բիզնես ունեն, ուզում են դեպուտատ դառնան, որովհետև լավ մի բան հասկացել են։ Քաղաքական իշխանություն ունես, ունես տնտեսական իշխանություն։ ՀԱԿ խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանի խոսքով Մենաշնորային տնտեսության պատասխանատվությունը Սերժ Սարգսյանի ուսերին է, հանձնաժողովն էլ ձախողել է աշխատանքը։ Որ դուք դիտակցաբար համաձայնվել եք դառնալ Սերժ Սարգսյանի ձեռքում մի գործիք, որը մի կողմից տպավորություն է ստեղծում միջազգային հանրության եւ մեր հասարակության համար, թե իբր Հայաստանում պայքար է մղվում Մենաշնորների դեմ,
Մյուս կողմից ստեղծել նույն այդ հանցավոր մենաշնորային գործունեության օրինականացման շղարշը։ Եթե դա է ձեր առաքելությունը, ապա դա շատ անպատվաբեր է։ Հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը ասաց, գուցե սխալ է, որ հանձնաժողովի ծրագիրը ներկայացվում և պարզապես ընդունվում է իգիտություն, եթե քվեարկությամբ հաստատվեր, գուցե ամեն ինչ այլ կերպ կլիներ։ Բաղդասարյանը կոչ արեց Արտակ Շաբոյանին ավելի լավ պատրաստվել պատասխանելու բարձրացվող հարցերին և պատգամավորների հետ փոխհրաձգության մեջ չմտնել։ Եվ պարոն Շաբոյան, նաև ես կխնդրեմ, որ ազգային ժողովի պատգամավորների վրա կարող է նրանք իրավունք ունեն որպես տանտեր։ Բայց դուք ձեր մասնագիտական թեմայից մեկ շեղվի, այդ գործը թողեք մեզ, մենք այդ պատասխանները կտանք, դուք անհանգիստ մեկ լինի։ Արտակ Շաբոյանն իր եզրափակիչ ելույթում այնուամենայնիվ անդրադարձավ իր հասցեին հնչեցված կոշտ քննադատությանը։ Ես կցանկանայի նաև որոշ ընդդիմադիր գործիչներին անդրադառնալ, որոնք անհիմնդ վիրավորում են և զրպարտում են, դուք դրա իրավունքը ընդհանրապես չունեք, և քանի որ ես երեկ էլ կոչ արեցի, ցանկանում եմ կրկին կոչանել, որ ձեր չափը իմացեք և նորմալ պահեք, այլապես իմ պահվածքը կլինի ադեկվատ և ավել։ Խորհրդարանն այսօր սկսել է քննարկել ազգային ժողովի, գազային հանձնաժողովի մեկամյա աշխատանքի արդյունք զեկույցը։ Թեժբանավեճերի արդյունքում ստեղծված հանձնաժողովի բացահայտումները, սակայն, չեն բավարարում ընդդիմադիրներին։ Նրանք պնդում են, թե այդպես էլ չի փաստարկվել, ինչու 2011-ից թանկացավ գազի գինը։ Այն ժողովրդից գաղտնի պահվեց, ահռելի ավելի քան $300 միլիոն պարտք կուտակվեց, ինչի դիմաց Հայաստանի կառավարությունը ստիպված եղավ զիջել հայ-ռուս գազարտում ունեցած վերջին 20%։ Հարկատուներից և ազգային ժողովից գաղտնի Հայաստանի իշխանությունները համաձայնել են, որ 2011-ից Գազպրոմը թանկացնի մատակարարվող գազը, պարզ է դառնում ազգային ժողովում ստեղծված գազի ժամանակավոր հանձնաժողովի զեկույցից։ Հանձնաժողովը ձևավորվեց 1 տարի առաջ, երբ իշխանությունները անակնկալ հայտարարեցին, որ ռուսական Գազպրոմին Հայաստանը պարտք է մոտ $300 միլիոն 2011-ից հետո մատակարարված գազի դիմաց։ Հետևանքը եղավ այն, որ 2013-ի դեկտեմբերին Ռուսաստանի նախագահ Պուտինի Հայաստան կատարած այցի ժամանակ կառավարությունը պարտքի դիմաց Գազպրոմին անձնեց հայ-ռուս գազարդում Հայաստանին պատկանող վերջին 20% բաժնամասը։ Ազգային ժողովում ՀԱԿ խմբակցության քարտուղար Արամ Մանուկյանը, ով վերոհիշյալ հանձնաժողովի անդամ է, այսօր ազատությանը հիշեցրեց, նույն այդ տարիներին կառավարության ներկայացուցիչները խորհրդարանի ամբյոնից բազմիցս հավաստիացրել են, որ գազը չի թանկացել։ Տարիներ շարունակ դիմել եմ կառավարությանն, ասելու թանկացում եղել է թե չէ, իրենք ասել են չի եղել, բանակցություններ գնում է, հետո կասենք։ Զեկույցի համաձայն 2011-ից սկսած յուրաքանչյուր տարի կնքվել են հայ-ռուսական համաձայնագրեր, որոնցով գազը շարունակաբար թանկացել է։ 1000 խորանարդ մետրի դիմաց 2011-ի ապրիլին $180 դառնալով 2010, 2012-ին $240, 2013-ի ապրիլին $270։ Այս համաձայնագրերից և թանկացումներից անտեղյակ էին ոչ միայն սպարողները, այլև ազգային ժողովը։ Գաղտնի պայլ շատ պարզ պատճառով, որտեվ գիտեին, որ հասարակության մեջ լուրջ ըմբոստացումներ կգնան, դժգոհություններ կգնան, շատ լավ իրանք գիտակցում էին, բայց այստեղ թաքցում էին, Ռուսաստանն էլ խնդրում էին, որ մի թանկացրեք, եկեք ամեն ինչ տեղը կտանք, բայց մի թանկացրեք։ Եվ մյուս պատճառը, եղել է ընտրությունների նախորդակներին, երկու ընտրության նախորդակին գազի գնի թանկասակագնի թանկացում է տեղի ունեցել, և իրանք չեն մատուցել դա, որովհետև դա խիստ բացասական ազդեցություն կունենար ընտրությունների ընթացքի վրա։ Արամ Մանուկյանի խոսքով, Հայաստանի իշխանությունները կոպտորեն խախտել են սահմանադրությունը, օրենքները պետական պարտքը մեծացրել Ռուսաստանի հետ գաղտնի պայմանավորվածությունների գնալով։ 2006-ից 13 թվականների ընթացքում Ռուսաստանը գրեթե 5 անգամ թանկացրել է Հայաստանին վաճառվող բնական գազը։ 1000 խորանարդ մետրի դիմաց գինը $56 դարձնելով $270։ 2013-ի դեկտեմբերին հայ-ռուսական պայմանավորվածության արդյունքում ռուսական գազի գինը Հայաստանի սահմանին նվազեց 30%-ով և դարձավ $189։ Նույն ամսում Հայաստանի վարչապետը նախագահի աշխատակազմի ղեկավարը հայտարարեցին, որ հաջորդ 5 տարիներին այդ գինը չի աճելու։ Զեկույցը փաստում է, 2014-ի հունվարի 1-ի դրությամբ հայ-ռուս գազարդի պարտքը Գազպրոմին կազմել է $305.4 միլիոն, որից 23.8 միլիոնը պարտքը ժամանակին չմարելու հետևանքով առաջացած տոկոսների գումարն է։ Գազի ժամանակավոր հանձնաժողովի անդամ ԲՀԿ-ական պատգամավոր Միքայել Մելքումյանն այսօր ազատությանն ասաց,
թե իր համար անհասկանալի է, եթե այդ պարտքը կուտակել է հայ-ռուս գազարդ ընկերությունը, ինչու է այն մարել Հայաստանի Հանրապետությունը։ Ինչի պետք է առևտրային կոմերցիոն ձեռնարկության պարտքի պատճառով, ուրեմն չէ՞ որ հայ-ռուս գազարդն էր այդ պարտքը կուտակում, Հայաստանի Հանրապետությունը վճարի։ Հատկապես, երբ որ նույնիսկ ես ավելի ուրիշ բաներ ասեմ, որ այս ամբողջ տարիների ընթացքում այդ 20%-ի դիմաց Հայաստանի Հանրապետության բյուջեն որևէ դիվիդենդ չի ստացել, այսինքն շահաբաժին։ Շահույթով աշխատող ձեռնարկություն է, չէ՞, շահաբաժին չի ստացել։ Էներգետիկայի և բնական պաշարների նախարար Երվանդ Զախարյանից այսօր փորձեցինք պարզաբանում ստանալ, թե այնուամենայնիվ իշխանությունները ինչու էին գաղտնի պահում գազի թանկացումը։ Նախարարը սակայն անդրդվելի էր։ Ես ոչ մի հարցի մոտ չեմ պատասխանել։ Իշխող հանրապետականն այսօր անակնկալ հայտարարել է, թե պատրաստ է քննարկել ընդդիմության անընդհատ մերժվող առաջարկը, ընտրողների ցուցակների հրապարակումը։ Դեռ մի քանի օր առաջ իրենց հրապարակային ելույթներում հանրապետականներն ասում էին այդ հարցում անզիջում են։ Ժողովրդավարության մարդու իրավունքների ոլորտներում կատարած ոչ բավարար աշխատանքի համար քննադատված Հայաստանին Եվրամիությունը 3 կոչ արեց, մինչև 2017 թվականի խորհրդարանական ընտրությունները նախաձեռնել նաև ընտրական օրենսդրության փոփոխություն։ Իշխող հանրապետականը պատրաստ է քննարկել ընտրական օրենսգիրքը փոխելու հարցը, որը որպես հանձնարարական ներկայացվել էր նաև Եվրամիության 3 հրապարակված զեկույցում։ Հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը հայտարարեց, իրենք նույնպես կարծում են, որ փոփոխություններ են անհրաժեշտ։ Ընտրական օրենսգրքում պետք է կատարվի դրուժ փոփոխություններ, որը քննարկման փուլում է, եւ այո, նպատակը նա է, որ քաղաքացիների վստահության բարձրացումը, եւ դա դրված է հիմքում։ Բաղդասարյանը բացեց փակագծերը, ասաց, որ ընտրական օրենսգրքի բարեփոխումները քննարկվելու են սահմանադրական հայեցակարգի հետ, անդրադառնալու են ընտրական օրենսգրքի բոլոր կետերին։ Նախորդ խորհրդարանական եւ նախագահական ընտրություններից հետո ընդդիմությունը պահանջում էր հրապարակել ընտրություններին մասնակցածների ցուցակները ընտրությունների թափանցիկությունը ապահովելու համար։ Եվրամիությունը եւս առաջարկում է դիտարկել այս հարցը։ Վահրամ Բաղդասարյանը այսօր ասաց, որ ամեն ինչ քննարկվելու է։ Կարող է մի այնպիսի լուծում գտնել, որը նաև բավարարված լինի այդ պահանջը։ Եվրամիության 3 հրապարակված զեկույցը կոչ է անում Հայաստանի իշխանություններին ընտրական օրենսդրության փոփոխությունները նախաձեռնել մինչև 2017 թվականի խորհրդարանական ընտրությունները ԵԱՀԿ ԺՄԻԳ-ի առաջարկներին համապատասխան։ Միջազգային դիտորդներն առաջարկել էին, որ կուսակցությունների թեկնածուների նախընտրական քարոշչական շտաբները չտեղակայվեն պետական կամ տեղական իշխանությունների շենքերում, բացառվի պաշտոնյաների կողմից վարչական ռեսուրսի չարաշահումը եւ քրեական օրենսգրքով պատիժներ նախատեսվեն չարաշահող պաշտոնյաներին պատասխանատվության ենթարկելու համար։ Հայազգային կոնգրես խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանի խոսքով այս առաջարկները գործնականում ազդեցություն չեն ունենա, քանի որ այդ պաշտոնյաները վստահ են, որ պատասխանատվության չեն ենթարկվի։ Այդ կերպարանը շատ լավ գիտեն, որ իրենք կատարում են Սերժ Սարգսյանի եւ իր քաղաքական հենարան հանդիսացող հանրապետական կուսակցության հանձնարարությունը եւ պատվերը, երբ իրականացում են այդ հանցագործությունները, եւ դրա համար իրենք շատ լավ վստահ են, որ այնքան ժամանակ, ինչքան Սերժ Սարգսյանը շարունակելու է մնալ իշխանության գլուխ, իրանք մեծ հաշվով ապահովագրված են։ Ժառանգությունից Զարուհի Փոստանջյանն էլ 2013 թվականի նախագահական ընտրությունների օրինակով հիշեց, որ շատ պետական կառույցներում Սերժ Սարգսյանի նախընտրական գրասենյակներն էին տեղակայված, պաստառներ էին փակցված, իսկ պետական պաշտոնյաները քարոշչություն էին իրականացնում։ Մենք ունենք մեկ այլ օրինակ, երբ Մարսպերտարանը հայտարարություններ արել, թե ինչպես է աջակցել ընտրություններին։ Օրինակները բազմաթիվ են, թե մենք չունենք վստահելի իրավական դատական համակարգ, ապա ամենախիստ պատիժը կկիրառվի խտրականորեն։ Բարգավաճ Հայաստանը նույնպես ողջունում են այս առաջարկները։ Խմբակցության ղեկավար Նաիրա Զոհրաբյանը միաժամանակ վստահ է, Հայաստանում անգամ ամենակատարյալ ընտրական օրենսգիրք ունենալու դեպքում էլ ոչինչ չի փոխվի։ Գործող սահմանադրությունը այսօր մեղավոր չէ, որ մարդու իրավունքները եւ չեն հարգվում, որ դատական համակարգը թաղված է կոռուպցիայի մեջ,
ինչ-որ բացարձակ կամ վստահություն դատական իշխանության հանդեպ, այստեղ գործող սահմանադրությունը մեղավոր չէ, այստեղ մեղավոր են ստեղծված խաղի կանոնները։ Նաիրա Զոհրաբյանը դժվարացավ ասել, թե ինչպես կարելի է շտկել իրավիճակը։ Հայազգային կոնգրես խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը մինչդեռ վստահ է, միայն ճնշման դեպքում իշխանությունները կգնան էական փոփոխությունների։ Հանրապետական խմբակցությունում պնդում են, որ պատրաստ են գնալ փոփոխությունների սեփական կամքով։ Վահրամ Բաղդասարյանի խոսքով աշխատում են, որ վերամշակված նոր ընտրական օրենսգիրքը պատրաստ լինի մինչև 2017 թվականի ընտրությունները։ Այսօր առավոտյան Ստեփանակերտի հոսպիտալում մահացել է մարտի 19-ին ադրբեջանական հարձակման արդյունքում վիրավորված զինծառայողներից մեկը, 4 զոհ, 3 վիրավոր Գյուլիստանի մերձակայքի դիրքերի վրա կազմակերպված գրոհի արդյունքում։ Սահմանին այսօր էլ խաղաղ չի եղել։ Այսօր առավոտյան Ստեփանակերտի կենտրոնական զինվորական հոսպիտալում մահացել է անցած շաբաթվա վերջին հակառակորդի հատուկ նշանակության ուժեղացված խմբին դիմակայելու ժամանակ ծանր վիրավորված 20-ամյա Սամվել Հակոբյանը։ Նա ադրբեջանական հարձակումից մահացած արդեն 4-րդ զինվորն է։ Ղարաբաղի նախագահի խոսնակ Դավիթ Բաբայանի խոսքով բժիշկներն արեցին հնարավորը։ Գիտեք, ինչքան շատ ծանր է իր վիճակը ի սկզբանե, բայց մենք եւ բժիշկներն էին անում հնարավոր եւ բոլորը կարծես թե աղոթում էին, որպեսի ինչ-որ մի հրաշք կատարվելի։ Մարտի 19-ին վիրավորված մյուս 3 զինվորները շարունակում են բուժումը։ Մեկը դեռ Ստեփանակերտի զինվորական հոսպիտալում է, նրա առողջական վիճակը շարունակում է մնալ ծայրահեղ ծանր։ Չնայած միջազգային հանրության հորդորներին, շփման գծում լարվածությունը չի մարում։ Պաշտպանության բանակի հաղորդմամբ անցած գիշեր հակառակորդը հրադադարը խախտել է շուրջ 140 անգամ, տարբեր դրամաչափի զինատեսակներից ու ականանետերից հայ դիրքապահների ուղղությամբ արձակել ավելի քան 1700 կրակոց։ Ըստ Պաշտպանության բանակի հաղորդագրության, այս պահին իրավիճակը վստահորեն վերահսկվում է, զոհեր և վիրավորներ չկան։ Տեղի է ունեցել հարձակում հայկական դիրքերի ուղղությամբ, թե ոչ, Դավիթ Բաբայանի խոսքով դեռ ճշտվում է, սակայն նախագահի խոսնակն ընդգծում է, հակառակորդի կողմից հրադադարի շարունակական խախտման դեպքերը ապացուցում են, որ Բաքուն որդեգրել է ապակառուցողական քաղաքականություն, որով վտանգում է ամբողջ տարածաշրջանի կայունությունը։ Խնդիրը դրա մեջ է, որ որևէ ձևով չի վերանայում իր ապակառուցողական քաղաքականությունը, այսինքն ստանում է հակահարված, որոշ պահ լրում է, այնուհետև նորից սկսում է իր գործողությունները և դրանով իսկ հետաձգում է թե հակամարտության կարգավորումը, թե մեծ վնասվածքներ խաղաղության ու կայունության։ Սահմանային լարվածության ֆոնին անցնող շաբաթը առանձնացավ նաև պայմանագրային զինծառայող Անդրանիկ Գրիգորյանի սահմանը անցնելու դեպքով։ Միջազգային կարմիր խաչի կոմիտեից ազատությանը տեղեկացրեցին, որ մարտական դիրքը լքած հայ զինծառայողի հարցով շարունակվում են բանակցությունները ադրբեջանական կողմի հետ, այլ մանրամասներ սակայն չեն հաղորդվում։ Անդրանիկ Գրիգորյանի մասին 3 հաղորդագրություն է տարածել ադրբեջանի պաշտպանության նախարարությունը։ Ռազմական գերատեսչությունը վստահեցնում է, թե հայ զինծառայողը պահվում է միջազգային չափանիշներին համապատասխան, առողջական վիճակի ու պահման պայմանների կապակցությամբ բողոքներ չունի։ 2011-ին Մարտակերտում առաջին գծում վիրավորված զինվորի առողջական վիճակը կարող է վատանալ վերականգնողական թերի կուրսի պատճառով։ Ուժումն իր վրա վերցրած պաշտպանության նախարարությունը երկրորդ փուլի ծախսերը չի կարողանում հոգալ։ Հայ-ադրբեջանական շփման գծում 4 տարի առաջ հակառակորդի գնդակից ծանր վիրավորում ստացած Գևորգ Եղիազարյանը հրաշքով է փրկվել։ Մինչև այսօր սակայն չի կարողանում շարժվել, ստիպված է ողջ օրն անցկացնել անկողնում։ Վերականգնողական բուժման համար անհրաժեշտ է $56,000, որը Գևորգի ընտանիքը չունի։ Մայրը, Նաիրա Գալստյանը, պատմում է, որ պաշտպանության նախարարությունը մեկ անգամ վճարել է Իսրայելում բուժելու համար, ինչի արդյունքում տղան կարողացել է գոնե սայլակով տեղաշարժվել։ Գումարի բացակայության պատճառով սակայն բուժումն ընդհատվել է և արդեն 3 տարի է տղայի առողջությունը վատթարանում է։ Թող չգիտեն տանեն մեկ այլ երկիր, թող այնտեղ մնա ապրի, բայց թող ապրի, իրանք ուզում են իրենց երեխաները իրենց կողքին դինի, ես էլ եմ ուզում։ Չէ, որ առողջ տվել եմ իմ երեխային։ Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Արծրուն Հովանիսյանը չի հիշում դեպք, երբ նախարարությունը հրաժարվել է հոգալ արտերկրում բուժում ստանալու զինվորների ծախսերը, թեպետ ըստ Հովանիսյանի օրենքով դա պաշտպանության նախարարության իրավասություններից դուրս է։ Գևորգի բուժման առաջին կուրսի համար $70,000 նախարարությունը վճարել է, բայց չի կարող տրամադրել հիմա անհրաժեշտ $56,000-ը։ Հիմա ինչ բուժում, որ հարկավոր է տվյալ զինծառայողին, պաշտպանության նախարար
հնարավորությունը այս պահին է հնարավորություն ունի նորից այդ ծավալի գումար հատկացնել։ Իրանք մեզ դիմել են, մենք իրանք օգնել ենք մեր հնարավորությունների սահմաններում, բայց դրանից ավել ցավոք չենք կարող։ Ասել, որ չունեն ֆինանսական միջոցներ, նշանակում է հրաժարվել սեփական քաղաքացու նկատմամբ պարտավորություններից։ Ազատության հետ զրույցում ասաց իրավապաշտպան Արթուր Սաքունցնով շատ դեպքեր գիտի, երբ զինվորները ծառայությունից վերադարձել են առողջական ծանր խնդիրներով։ Ասում է, ժամանակն է, որ նախարարությունը բյուջետային քաղաքականություն մշակի։ Ինչ գիտի, որ ունի այդ քաղաքացի բուժման համար անհրաժեշտ ֆինանսական միջոցները նախատեսում է բյուջեի նախագծով մտցնում եւ ներկայացում ազգային ժողովի հաստատմանը։ Չունենալը պատմանալը, որ չեն մտցրել, այսինքն պաշտպանությունը չի ուզեցել կատարել։ Օրեր առաջ պաշտպանության նախարարությունը եւս 300 000 դրամ է տրամադրել այս ընտանիքին, որը սակայն բավարար չէ արտերկրում բուժումը շարունակելու համար։ Հայաստանում տղայ օգնում են միայն ցավազրկող դեղամիջոցներով, հակառակորդի գնդակից վնասված ողնուղեղով, հունահրոմեական ոճի երբեմնի ըմբիշը, մոր հետ մեր հարցազրույցին հետևում էր արցունքն աչքերին, ասելիք շատ ուներ, բայց դժվարանում էր խոսել, շնչում և սնվում է հատուկ սարքի միջոցով, միակ երազանքը ոտքի կանգնելն է։ Աղոտքով քնում ենք, աղոտքով արթնանում։ Ես չեմ հիշում շոր հանելը դա ինչա։ Այստեղ Գևորգի սկողս է թինք տված մեր ու տղա։ Գևորգի դպրոցական եղբայրն ուսումնասիրատ է թողել, որ եղբոր խնամքի հարցում օգնի հիվանդ մորը։ Սպորտի մասին հիմա միայն երազող Գևորգն արդեն մի քանի տարի է օրն անցկացնում է 4 պատերի մեջ։ Մայրը Տիկին Նաիրան չի պատկերացնում Գևորգի հետ կատարվածից հետո ինչպես է կրծեր որդուն բանակ ճանապարելու։ Դուք տեսեք ինչ սկանդալ կբարձրանա, երբ որ գա ժամանակը ու ինքը չգնա, դա լավ կմեկնաբանեն։ Բատվել եմ։ Դե նույն հայրենիքը չի խուսափել, չէ՞։ Իմ ցավը այնքան խորն է, մենակ ես չգիտեմ, ինձ հասկացող կա։ Չգիտեմ, կներեք, ես ուզում եմ, չեմ կարողանում։ Ժիրայր Սեֆիլյանն այսօր ներկայացրել է 100-ամյակն առանց ռեժիմի շարժման առաջիկա ծրագրերը։ Իշխանափոխության կոչերով Հայաստանի տարբեր հատվածներում ավտոերթեր անցկացրած Սեֆիլյանն ու ընկերները գործողությունների ժամանակացույցուն են սկսել ապրիլի 24-ին և օրերի ընթացքում գլուխ բերել Սերժ Սարգսյանի պաշտոնանկությունը։ Ասում են, պատրաստ են նաև բռնաճնշումների։ 100-ամյակն առանց ռեժիմի շարժումը որոշ փակագծեր է բացում, ինչպես է պատրաստվում իշխանափոխություն անել։ Ապրիլի 24-ին ծիծեռնակաբերդում հարգանքի տուրք մատուցելուց հետո Ժիրայր Սեֆիլյանի գլխավորած հիմնադիր խորհրդարանը շուրջօրյա և անժամկետ բողոքի ակցիաներ է սկսելու։ Սեֆիլյանը շեշտում է, որ հավաքները լինելու են խաղաղ, չխոչընդոտելով հիշատակի միջոցառումները։ Շուրջօրյա հավաքների մասին է խոսքը և մենք գվերատարնանք դուն և ժողովրդին գոչ կանենք վերատարնալ դուն այն ժամանակ, երբ արդեն մենք հաջողել ենք ցերպազատվել այս ռեժիմից։ Կարծում եմ, որ օրերի հարցում մեզ հնարավոր է լինելու բարդացնելու այս ռեժիմին հետ կանգնելու այս ընթացքից, այսինքն նկատի ունեմ ամենքնով աթոլի աթորից կարճած մնալու։ Ժիրայր Սեֆիլյանն առայժմ չի հրապարակում, թե որտեղ են անցկացնելու հանրահավաքները, սակայն արդեն իրազեկման հայտեր են ներկայացրել Երևանի քաղաքապետարան։ Ինչպես շարժման առաջնորդը փոխանցեց, ամրագրել են բազմաթիվ օրեր։ Այն դեպքում, երբ հակառակորդի կողմից կլինի խախտումը, մենք գերին չենք դառնա այդ խախտման, այսպես ասած, սակայն մենք այսօրվանից իսկ արդեն դիմումները արել ենք և մի քանի օրից ես վստահ եմ, որ արդեն ժամը և վայրը գասենք, որտեղ ենք հավաքվելու։ Ուզեմ ասել, մենք հնարավորինս կործելու ենք օրենքի շրջանակում։ Շուշիի առանձնակի գումարտակի նախկին հրամանատար Ժիրայր Սեֆիլյանի համար իրատեսական է իշխանափոխության հասնել փողոցային պայքարի միջոցով։ Մի բան, որ անկախ Հայաստանի պատմության ընթացքում ընդդիմությանը երբեք չի հաջողվել։ Երկրի կառավարման բուրգում նույն ուժային համակարգում եւս դիրում է այնպիսի մի մտնոլորտ, որ մեծամասնությունը արդեն հասկանում է, որ այսպես այլևս շարունակել հնարավոր չի։ Եվ ոչ ոք ցող չկասկածի, որ մեր գումից սկսված process-ից կար ժամանակ հետո այս համագարկը ոչ միայն ցնցվելու է, այլ նաև փլուզվելու է։ Սեֆիլյանը կանխատեսում է, որ հազարավոր մարդկանց Երևանում, գուցե նաև այլ քաղաքներում հավաքելուց հետո իշխանությունները փորձելու են իր հետ համաձայնության գալ կամ դիմել բռնաճնշումների, ինչպես մարտի 1-ին էր։ Ժողովուրդը իրավունք ունի պաշտպանվելու։ Եվ մենք կդիմենք այդ ինքնապաշտպանությանը և բռնությանը կպատասխանեն բռնությամբ։ Ժիրայր Սեֆիլյանը չի բացառում իր ձերբակալությունը, ասում է, պատրաստ է նաև այդ սցենարին, անգամ մինչև ապրիլի 24-ը։
որն է իրենց համար ավելի ցերնդու մի շարժում, որը կարողանում է վերահսկել ընթացքը, որի արդյունքում նաև պրոցեսը ցնցումային չի լինում, թե մի շարժում, որը համարի անկլուխ, որի արդյունքում կարող է մեր ժողովուրդը բորդկա Պայքարը որակելով ազգային ազատագրական հիմնադիր խորհրդարանը միաժամանակ հայտարարում է, որ զինված չեն, հավաքագրված քաղաքացիական բանակն ասվածն ընդամենը հանրահավաքի կարգադրիչներն են։ Ժիրայր Սեֆիլյանը վստահեցնում է, թե գիտակցում է պատասխանատվությունը, չբացառելով, որ իշխանությունները արյունահեղության գնան։ Ինչ զողություն էլ որ լինի, դա պետք չէ լինի անիմաստեղը, պետք է իմաստավորել դա անպայման հասնելով արդյունքի։ Ապրիլի 24-ից մեկնարկող հանրահավաքների հարթակին կուսակցականներ չեն լինելու։ Ժիրայր Սեֆիլյանը կարծում է, հայտնի քաղաքական գործիչներից միայն Զարուհի Փոստանջյանն ու Նիկոլ Փաշինյանը կարող են օգուտ տալ իր շարժմանը։ Վարգապետված թեմքերին եւս հարթակ բարձրացնել մեր ժողովուրդը նորից հասկանալու է, որ ըստ էության արմատական փոփոխություն երբեմն ես տեղի չունենալու։ Ժիրայր Սեֆիլյանի անհնազանդության հերթական կոչը չմարել բանկերից վերցրած վարկերը Երևանից քննադատվում է սոցիալական ցանցերում, թե իշխանապողությունը չհաջողելու դեպքում դույժերը մնալու են մարդկանց ուսերին։ Հայտարարության հեղինակն ասում է, դա ընդհանրը կոչ է։ Եթե կարծում եմ, որ մի խումբ մարդիկ գալու են իրենց փոխարեն արմատական փոփոխություններ են իրականացնելու եւ առանց իրենց կողմից որևէ ջիք տապելու, նույնպես սխալվում են։ Հիմնադիր խորհրդարանը ձևավորում է անցումային կառավարություն։ Սեֆիլյանը չթաքցրեց, Եվրասիական միությանը Հայաստանի անդամակցությունը կասեցվելու է։ Դեմ են վերպետական մարմիններին, լինի դա եվրոպական թե եվրասիական։ Մինչ այդ առաջիկա շաբաթը հիմնադիր խորհրդարանը դարձյալ փորձելու է գնալ Գյումրի։ Շաբաթներ առաջ ընդդիմադիրները քաղաքի մոտ նկատելով կուտակումներ չմտան Գյումրի, Բերձորի օրինակով խուսափելով սադրանքներից։ Այս անգամ քաղաքային իշխանությունները ընդունել են հանրահավաքի մասին իրազեկումը։ Որևէ սադրանք, որ այդ օրը դեղի ունենա, բոլորը պետք է հասկանան, որ դա միայն ու միայն վերակրվելու է իրաբահ մարմիններին։ Անցկացված նախաքննությունն այժմ էլ ընթացող դատաքննությունը չի բավարարում։ ՀԱԿ հրազդանի կառույցի ղեկավար անցած դեկտեմբերին բռնության ենթարկված Աշոտ Փիլիպոսյանին։ Ընդդիմադիր գործչին դուրս չի գալիս հատկապես իրավապահների այն վարկածը, թե իրեն ծեծել են հենց այնպես առանց պատճառի։ Փիլիպոսյանը պնդում է, ծեծել են պատճառաբանված քաղաքական նկատառումներով։ Անցած տարեվերջին ընդդիմադիրների մեկը մյուսին հաջորդած բռնությունների համար տուժողները մեղադրում էին կամ իշխանության ներկայացուցիչներին կամ իշխանամերձներին։ Նախաքննությունների արդյունքներով նրանց կասկածները չփարատվեցին։ Ընդդիմադիր Հայազգային կոնգրեսի հրազդանի կառույցի ղեկավար Աշոտ Փիլիպոսյանը դժգոհ է իր դեմ բռնության գործով նախաքննությունից ու դատական գործընթացից։ Պնդում է, նախաքննական մամուլի կողմից արվեց հնարավորը, որ գործը դատարան մտնի որպես կենցաղային մի միջադեպ, բացառելով քաղաքական աշվեհարդարը։ Դատախազն ընդամենը մի քանի հարց է տվել, չանդրադառնալով հարցակման քաղաքական ենթատեքստին, ասում է դուժողը։ Դատարանը տպավորություն ստեղծավ, որ երևի մեղադրողը ես եմ։ ՀԱԿ ներկայացուցիչը ծեծի էր ենթարկվել անցած դեկտեմբերին հրազդանում։ Այս գործով մեղադրանքի առաջադրվել Լեռնանիստ գյուղի բնակիչ Պարքև Մանուկյանին, ում այժմ սպառնում է առավելագույնը 2 ամսվա ազատազրկում։ Ըստ քրեական գործի, մեղադրյալը ընդդիմադիր գործչին ծեծել է իր հարազատին հեռախոսով վիրավորելու համար։ Միջանձնային այս վեճից բացի նախաքննական մարմինն այլ վարկած չի քննել։ Դատարանն էլ շարունակում է նույն ոգով։ Մինչդեռ կողմերի միջև վեճը ցակել է քաղաքական անհամաձայնությունների պատճառով, երբ գյուղապետի մերձավորները թույլ չէին տվել ընդդիմադիրների Եռյակի հանրահավաքի մասին իրազեկում անել։ Դուժողը պնդում է, թե մեղադրյալի աթոռին հայտնված Պարքև Մանուկյանը ընդամենը կատարող է, պատվիրատուն Լեռնանիստի գյուղապետն է, ով սակայն դատարանում անգամ որպես վկայ հանդես չեկավ։ Մի գյուղապետը թե ում հրա հանգովա կատար, դա արդեն դժվար է, մենք մի կարողանանք ճշտենք, մենակ ճշտվելն դեպքում որ արդար դատականություն տեղ։ Դատականությունը մոտենում է ավարտին։ Դուժողի խոսքով, սակայն, բազմաթիվ հարցեր մնացել են անպատասխան։ Օրինակ, ինչու մեղադրյալը վեճի մասին հիշեց դեպքից 3 ամիս անց, այն օրերին, երբ Երևանում եւս բռնության էին ենթարկվում ընդդիմադիր գործիչներ, կամ ինչու ծեցի մյուս մասնակից գյուղապետի հովանավորությունը վայելող Ռոման Մանուկյանը գործում մնաց միայն որպես վկա։ Օբյեկտիվ քննության դեպքում այլ անձիկ կհայտնվեին մեղադրյալի աթոռին, կարծում է Փիլիպոսյանը։ Պարզ է, որ դա կենցաղային հետ ընդհանրապես կապ չունի։ Երարված մարդկանց կողմից, իշխանությունների կողմից, ես կասեմ, տեղային իշխանությունների կողմից, երարված
հաշվարդար է եղել իմ նկատմամբ, այդ ժամանակ նաև ամբողջ հանրապետությունով էր նման հաշվարդարներ տեղի ունենում, ու այդ շղթան նաև տարածվեց մարզերում։ Փիլիպոսյանի դեմ հարձակման օրերին այսպես կոչված հայրենասիրական ապտակեր ստացել նաև կուսակիցը Հայազգային կոնգրեսի փոխնախագահ Արամ Մանուկյանը, ծեծի ենթարկվել նաև իշխանապողություն պահանջող ազատամարտիկներու ակտիվիստներ։ Իրավապաշտպան Վարդան Հարությունյանն ազատության ընդդրում նշում է, որ թե Փիլիպոսյանի, թե Մանուկյանի եւ այդ շրջանում տեղի ունեցած այլ բռնությունների գործերը պետք է դիտարկել մեկ համատեքստում, քաղաքական ակտիվության համար են պատժվել, ոչ թե կենցաղային հարցերի, ասում է նա, նշելով, որ մեղադրող կողմը պետք է կարողանա ապացուցել կենցաղայինի վարկածը, ինչը իրավապաշտպանը քիչ հավանական է համարում։ Եթե դատարանը, իսկ հայաստանյան դատարանների մասին մենք խոսելու կարիք չկա, գիտենք, որ գործադիրի կցորդն է եւ կրսադուրի հանձնարարությունների կատարողը, եթե դատարանը ստացել է անվարարական ներկայացնել գործը որպես կենցաղային վեճ, բնական է պետք է հնարավորինս քիչ մարդ ներգրավի, որպեսզի հնարավորինս արագ եւ հնարավորինս հեշտ լինի իրենց ուզած եղանակով կամ ճանապարհով գործը տանել եւ իրենց ուզած դատավճիռը հարաբերակել։ Այս մարդուն կարող են մի թեթև սիմվոլիկ ասենք պատժել, բայց լավ, ենթադրենք այս մեկը այդպես ներկայացրեցին բամանաթած բռնությունները, մնացած ցանը մարմնական վնասվածքներով մարդիկ, որ հայտնվեցին հիվանդանոցներում, նրանց գործը պետք է ներկայացվեն։ Հակ հրազդանի կառույցի ղեկավարը համոզված է, եթե այս գործում ինքն ու ընկերները լինեին մեղադրյալի աթոռին, հաստատապես քննությունն արդեն ավարտված կլիներ, իրենք էլ կդատվեին օրենքի ողջ խստությամբ։ Ես համոզված եմ, ասենք իմ ընկերները հետ միասին, թեկուզ մի օկելի մեկ լիներ, ես համոզված եմ, որ մի 5-6 տարի մեր վրա սրոկը մենք ընդեն ստացանք։ Այլ թեմաների մասին նոր մանրամասներ են հայտնի դարձել գերմանական ավիաընկերությանը պատկանող ինքնաթիռի կործանումից։ Ֆրանսիացի քննիչների վարկածով երկրորդ օդաչուն միտումնավոր է կործանել ինքնաթիռը։ Սև արկղի վերծանմամբ պարզվել է, որ երկու օդաչուներից մեկը դիտավորյալ է կործանել նախորեին Բարսելոնայից Դյուսելդորֆ ուղևորված A320 ինքնաթիռը։ Այս պնդումն այսօր հրապարակել է Մարսելի դատախազ Բրայս Ռոբինը։ Մարտի 24-ին Բարսելոնայից Դյուսելդորֆ ուղևորված եւ 150 մարդու մահվան պատճառ դարձած A320 ինքնաթիռի երկրորդ օդաչուն միտումնավոր է սկսել իջեցնել ինքնաթիռի թրիչքի բարձրությունը։ Մինչ այդ ինքնաթիռի հիմնական օդաչուն լքել էր օդաչուների խցիկը, իսկ վերադառնալիս հանդիպել է խցիկի փակ դռանը, հայտարարել է դատախազը։ Նրա խոսքով խցիկի դուռն անսպասելիորեն է փակվել ներսից, հիմնական օդաչուն հնարավորություն չի ունեցել ներս մտնել։ Սև արկղի վերծանման բարձյունքն այսպես է ներկայացրել Մարսելի դատախազը։ Բրայս Ռոբինը ներկայացրել է նաև դեպքի մանրամասների շղթան։ Մենք լսում ենք, որ հիմնական օդաչուն բազմաթիվ անգամ թակում է դուռը ներս մտնելու համար, ասում է, թե ով է ինքը, ընդրում է, որ մյուս օդաչուն խցիկի դուռը բացի եւ իրեն ներս մտնելու հնարավորություն տա, բայց երկրորդ օդաչուն ոչինչ չի պատասխանում։ Այս մանրամասներն է հրապարակել Մարսելի դատախազը, ըստ նրա, այդ պահին լսելի է, որ խցիկի ներսում եղել է շնչառություն, եւ այդ շնչառությունը լսելի է եղել մինչեւ աղետը։ Դա նշանակում է, որ երկրորդ օդաչուն կենթանի է եղել մինչև բախումը։ Երկրորդ օդաչուն Լյուֆթանզիայի 2 տարվա աշխատակից գերմանացի 28-ամյա Անդրես Լյումբիցն է։ Ֆրանսիայի հետաքննությունների վարչության ղեկավար Ռեմի Ժուտինը տեղեկացրել է, որ օդաչուն կապի մեջ է եղել, սակայն չի հայտնել որևէ խնդրի մասին, եւ աղետը տեղի է ունեցել վերջին հաղորդագրությունից 1 րոպե անց։ Կարգավորները նկատել են, որ ինքնաթիռի ուղղությունը փոխվել է, փորձել են կրկին կապի մեջ մտնել օդաչուի հետ, սակայն վերջինս չի արձագանքել։ Ֆրանսիական հետաքննությունների վարչության ղեկավարը բացառել է օդում ինքնաթիռի մեջ պայթյուն լինելու հնարավորությունը։ Լյուֆթանզայի գործադիր տնօրեն Կարստեն Շպորը լրագրողների հետ հանդիպմանը հայտարարել է, որ ցնցված է Մարսելի դատախազի հրապարակած բացահայտումներից։ Նա ասել է, որ ամենամյա բժշկական ստուգումների ժամանակ չեն պարզվում օդաչուների հոգեբանական առանձնահատկությունները։ Լյուֆթանզայի ղեկավարը ներկայացնելով պարզաբանումներ նշել է, որ ինքնաթիռի խցիկում կա էկրան, որը ցույց է տալիս խցիկի դրան մոտ ներկա մարդուն, եւ սա հիմք է տալիս պնդել, որ երկրորդ օդաչուն ինքնաթիռը կործանել է միտումնավոր, հաշվարկելով իր բոլոր գործողությունները։ Գերմանիայի ներքին գործերի նախարարը Ռոյթրին ասել է, որ չկա որևէ հիմք պնդելու, որ օդաչուն կապ ունի որևէ ահաբեկչական կազմակերպության հետ։ Քնչական մարմինները փորձում են ստուգել 28-ամյա գերմանացի օդաչուի հոգեբանական առանձնահատկություններն ու թրիչքի նախորդած
ասաց նրա հոգեբանական վիճակը, բացի այդ կրոնական հակումները, ընտանիքի կացությունը նախկինում օրենքի հետ խնդիրներ ունենալու անգամ կայուն սիրային հարաբերություններ ունենալու հանգամանքները տեղի ունեցածին լրիվ եւ օբյեկտիվ իրավական գնահատական տալու նպատակով։ Լյուֆթանզայի ղեկավարությունը հայտարել է, որ հատուցում է տրամադրելու ինքնաթիռից զոհված 150 անձանց ընտանիքներին, հիշեցնեմ, նրանց թվում կան նաեւ երեխաներ։ Լրացավ Ռուսաստանում Պուտինի պաշտոնավարման 15-ամյակը, այս ընթացքում շատ ջրեր հոսեցին, դերակատարներ փոխվեցին, նա մնաց։ Ռուսաստանի նորագույն պատմությունը կիսվում է երկու մասի՝ Ելցինի պաշտոնավարման տարիների եւ Պուտինի։ Այսօր Պուտինի պաշտոնավարման 15-րդ տարեդարձն է։ Քաղաքագետները Մեդվեդևի պաշտոնավարման 4 տարիները, այսպես ասեմ, լուրջ չեն ընկալում։ Թեև Մեդվեդևն էր նախագահը, Պուտինի վարկանիշն ավելի բարձր էր եւ հենց Պուտինն էր համարվում ազգային առաջնորդ։ Այսպես 2000 թվականին Պուտինն առաջին անգամ առաջին իսկ փուլում հաղթեց նախագահական ընտրություններում։ Քաղաքագետ ձախ շարժման ակտիվիստ Անատոլի Բարանովը ասում է, որ հենց Պուտինից սկսվեց ավանդույթը, որ Ռուսաստանում նախագահները ընտրվում են առաջին փուլում։ Президент выигрывает выборы в первом туре. До этого всё-таки у нас были вторые туры. Եվ սա հետաքրքիր է Պուտինի պաշտոնավարման տարիները հասկանալու համար։ Ինչու Ելցինը ընտրեց հենց Պուտինին։ Այս հարցն են այսօր շատերը տալիս։ Ինքը Պուտինը բազմիցս ասել է, որ իր համար անսպասելի էր, երբ իրեն առաջարկեցին նախագահ դառնալ։ Քաղաքական գործիչ Լեոնիդ Գոյզմանը ասում է, որ իրականում մեծ ընտրություն Ելցինը չուներ։ Եվ բացի այդ, այն ժամանակվա Պուտինը զգալիորեն, եթե չասենք 100%-ով, տարբերվում է այսօրվա Պուտինից։ Օրինակ, Գոյզմանը մեջբերում է մի հատված Դաշնային ժողովին Պուտինի առաջին ուղերձից։ Պիսնոսվայչում говорит. Он говорит, что Россия должна быть сильной, но не вопреки мировому сообществу, не против других сильных государств, а вместе с ними. Ռուսաստանը պետք է ուժեղ պետություն դառնա, բայց ոչ թե ուրիշների հաշվին, այլ մյուս պետությունների հետ միասին։ Ինչպիսինն է լինելու Ռուսաստանը առաջիկա տարիներին, ինչպիսինն է լինելու Պուտինը։ Այսօր մեծամասամբ հենց այս մարդուց է կախված ոչ միայն Ռուսաստանի, այլ նաև մի շարք այլ պետությունների ճակատագիրը։ Ռուսաստանցի քաղաքագետները միակ կարծիք են, որ որոշակի խմորումներ Կրեմլում այսօր արդեն ընթանում են, եւ կա հստակ դժգոհություն Պուտինի հակաարևմտյան քաղաքականությունից, հենց Պուտինի մերձավորների շրջանում։ Քաղաքագետ Անատոլի Բարանովը համոզված է, որ այսպես շարունակվել չի կարող եւ որ արդեն առաջիկայում Ռուսաստանին սպասում են լուրջ փոփոխություններ եւ հավանաբար դրական փոփոխություններ չեն լինելու։ Հետ Գրիմյան Ռուսաստանը այսօր Մոսկվայում ընդունված է համեմատել 90-ականների սկզբի Ռուսաստանի հետ։ Նորից տնտեսական ճգնաժամ եւ անորոշ ապագա։ Վերջում հավելեմ, որ Պուտինի մամլոխոսնակ Դմիտրի Պեսկովը ասել է, որ Պուտինը իր այս հոբելյանը չի նշում։ Հիշեցնեմ, հաջորդ նախագահական ընտրությունները Ռուսաստանում լինելու են 2018 թվականին, եւ օրինակ քաղաքագետ Վալերի Խամեկովը մեր եթերում մի քանի օր առաջ ասել էր, որ Պուտինը այդ ընտրություններին չի մասնակցելու։ Այս պահին ուղիղ կապ ենք հաստատել կառավարության շենքի առջև աշխատող իմ գործընկեր Ազատության թղթակից Սարգիս Հարությունյանի հետ։ Կառավարությունում ավարտվել են նախկին եւ ներկա վարչապետի հանդիպումը, նախաձեռնությունը Հովիկ Աբրահամյանին է եղել, այդ հանդիպմանը մասնակցել են նախկին վարչապետեր Հրանտ Բագրատյանը, Վազգեն Մանուկյանը, Գագիկ Հարությունյանը եւ Խոսրով Հարությունյանը։ Սարգիս, այս պահին մենք հնարավորություն ունենք խոսել նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանի հետ։ Բարի երեկո, պարոն Բագրատյան, խնդրում եմ տեղեկացնեք, թե հանդիպման ընթացքում ինչ հարցեր են քննարկվել, ինչի համար է այսօրվա հանդիպման նախաձեռնությունը։ Պարոն Բագրատյան, որ խնդրեմ կներկայացնեք հանդիպման ընթացքում ինչ հարցեր են քննարկվել եւ ինչ առաջարկներ են եղել։ Հանդիպման վերաբերյալ կլինի մամլո հաղորդագրություն։ Մենք քննարկել ենք ընդհանրապես կազմակերպչական ձևը, ինչպես պետք է հանդիպենք, եւ դրանից հետո քննարկել ենք երկրի առջև ծառացած հիմնական խնդիրները։ Ես ինչքան հասկանում եմ, տնտեսության, այսպես զարգացման վերաբերյալ առաջարկներ են հնչել։ Մի փոքր կպարզաբանենք ինչի մասին է խոսքը։ Միայն սա կարող եմ ասել, խոսել ենք հիմնական խնդրումների մասին, բոլորը։ Ուրիշ մանրամասություններ չեմ ուզում հաղորդել։ Ինչ է կարծում, իշխանությունները գիտակցում են, հասկանում են, որ երկրի տնտեսությունը ճգնաժամի մեջ է կամ խնդիրների, լուրջ խնդիրների առջև է կանգնած։ Ինչ տպավորություն ստացա։ Դեպս հրավիրում են զրույցի։
խոսենք այդ մասին եւ այլն, հրավիրել են զրույցի։ Ես միշտ եմ եւ ազգային ժողովում եւ այստեղ միշտ բան եմ արել։ Ինչ որ մտածում եմ, դա լասում եմ։ Նոր հանդիպման մասին պայմանավորվածություն ձեռքը։ Այո, պայմանավորվածություն կա, որ ամենայն հավանականությամբ գործող վարչապետը Հովիկ Աբրամյանը կնախաձեռնի նոր հանդիպում առաջիկայում։ Իրանք ունի նախաձեռնել նաև ցանկացած վարչապետ։ Ինչ որ որոշումներ, չգիտեմ, կամ ինչ որ մեխանիզմ հաստատվեց հանդիպումների ընթացքում, որ այո, մեխանիզմ հաստատվեց, ինչպես պետք է հավիրել հանդիպում եւ ինչպես պետք է այն օրակարգ ձևավորել։ Դուք ինչ ակնկալիքներ ունեք այս հանդիպում։ Ես ոչ մի ակնկալիք չունեմ, ինձ հրավիրում են միտեղ, ասում են ինչ ես մտածում ես հարցերի վերաբերյալ։ Ես ասում եմ այն, ինչ որ ասում եմ պարլամենտում, ասում եմ ձեզ ինտերվյուներ տալիս եւ այլն։ Ну, կարծում եմ նմանապես մյուսները։ Հիմաներողություն Միվաճյան եմ։ Շատ լավ, շնորհակալություն։ Աստղիկ։ Ես հիշեցնեմ, կառավարությունում քիչ առաջ ավարտվել ավելի քան 2 ժամ տևած գործող վարչապետի եւ գործադիր մարմնի նախկին ղեկավարների հանդիպում, այդ հանդիպումը տեղի ունեցել Հովիկ Աբրահամյանի նախաձեռնությամբ, դրան մասնակցել են նախկին վարչապետեր Հրանտ Բագրատյանը, Վազգեն Մանուկյանը, Գագիկ Հարությունյանն ու Խոսրով Հարությունյանը։ Ավելի մանրամասն այդ հանդիպման մասին առաջ կայում, ինչպես Հրանտ Բագրատյանը նշեց, մամուլի հաղորդագրություն կլինի, արդեն կիմանանք, թե հատկապես ինչ հարցեր են քննարկվել եւ նախկին վարչապետերը ինչ մտահոգություններ են հայտնել կամ ինչ ուղիներ առաջարկել։ Այսքանով ավարտենք Ազատություն TV-ի այսօրվա թողարկումը, հաջողություն։ Ազատություն TV, անտեսանելին տեսանելի։ Օրվա ցանկացած պահի միշտ հասանելի ձեզ հարմար վայրում։ Եթե կա իրադարձություն, դուք ականատեսեք։ Ուղիղ հեռարձակում իրականությունը ինչպես որ կա։ Ազատություն TV։ Միայն հավաստի լուրեր։